Fortuna-ի եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը գլխավոր թողարկմամբ բարև ձեզ։ Եվ այսպես Վանաձորում ավարտվել են համադպրոցական հանրապետական մարզական մրցումները, հաղթողներին պարգևատրել է կրթության և գիտության նախարարության աշխատակազմի ղեկավարը, մանրամասները Վաչե Մատինյանի ռեպորտաժում։ Վանաձորում ավարտվեց Կրթության և Գիտության նախարարության կողմից կազմակերպած համադպրոցական սպորտային մրցաշարը, որին մասնակցում էին Հայաստանի բոլոր մարզերի, Երևան քաղաքի և Արցախի թիմերը։ Մրցաշարը նվիրված է Հայաստանի անկախության 25-ամյակին և անցկացվում է 25-րդ անգամ։ Արդեն 3-րդ անգամ Լոռու մարզկենտրոնում անցկացվող սպորտային մրցաշարը նպատակ ունի երեխաների մեջ զարգացնել սերը դեպի սպորտը, առողջ ապրելակերպն ու պատանիների մեջ զարգացնել մրցակցային ոգին։ Կրթության և գիտության նախարարության աշխատակազմի ղեկավար Նաիրի Հարությունյանը նշեց, որ բացի կրթական ծրագրերից երեխաները պետք է զբաղվեն սպորտով և նմանատիպ միջոցառումները խթանում են սպորտի զարգացմանը։ Հայաստանի Հանրապետության Կրթության և գիտության նախարարությունը կարևորում է այսպիսի միջոցառումների անցկացումը, քանի որ երեխաները բացի դպրոցական դասընթացներից կրթական ծրագրերը յուրացնելուց բնականաբար իրենք նաև պետք է կրթական ծրագրերը շարունակեն նաև արտադպրոցական կրթությամբ, սպորտային միջոցառումներով, որը երեխաների առողջությունն է ապահովում առաջին հերթին։ Ֆուտբոլ, վոլեյբոլ, սեղանի թենիս այս մարզաձևերում տղաների եւ աղջիկների անզիջում մրցապայքարում եզափակիչ էին դուրս եկել Լոռու, Կոտայքի, Գեղարքունիքի, Արցախի եւ Երևանի թիմերը։ Դպրոցականների հանրապետական մարզական ֆեդերացիայի նախագահ Արամ Մերաբյանը նշեց, որ այս մրցաշարը նպաստում է մարզիկների զարգացմանը, որոնք առաջիկայում պետք է մասնակցեն միջազգային մրցաշարերին։ Մեր մարզիկները արդեն իսկ իրենց համար դարել է ավանդական այս միջոցառումը, հետագայում են նրանք կարողանում են արդեն մասնակցել աշխարհի առաջնության մրցումներին, այդ իսկ պատճառով ինքը միջոցառում արդեն լուրջ դեր ունի մեր հանրապետության սպորտի կյանքում։ Լոռու մարզպետարանի մշակույթի և սպորտի բաժնի պետ Արամ Ռևազյանը նշեց, որ այս միջոցառումների անցկացումը լավ հնարավորություն է մարզում այլ ավելի զարգացնել սպորտային կյանքը դպրոցականների շրջանում։ Արամ Ռևազյանը հավելեց նաև, որ Լոռեցի պատանի մարզիկները այս մրցաշարի շրջանակներում գրանցել են նաև մեծ հաջողություններ մյուս սպորտաձևերում ևս։ Մարզաձևում այս մրցաշարում այլ նաև տարբեր բնույթի մրցաշարեր են իրականացվում տարվա ընթացքում դպրոցականների շրջանում։ Բոլոր առումներով մենք ավելի մեծ ջանք ենք ներդնում, աշխատանքներ ենք իրականացնում, որպեսզի հաջորդ տարի այդ ձեր թվարկած երկրորդ տեղերը դարձնենք առաջի տեղ։ Մրցումների հերթական փուլում Լոռու մարզի թիմը նվաճեց 2 ոսկե և 2 արծաթե մեդալ։ Մարզիչները անելու են հնարավոր ամեն բան, որպեսզի հաջորդ տարի մեդալների թիվը լինի շատ, իսկ արդյունքները ավելի բարձր։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերությունը մոլորակ լրատվականի շրջանակներում ներկայացնում է Վանաձորը սրտում հեռուստանախագիծը, այս անգամ անդրադառնում ենք Արման Սարգսյանին։
Առողջահասարակության հիմքում սերունդների ճիշտ երկխոսությունն է, հավաքների հարուստ փորձի ու երիտասարդների անսպառ երանդի համադրումը։ Վանաձորցին միշտ էլ իր չինարար պապերի ու հայրերի գործի շարունակողը, արժեքների կրողն ու փոխանցողն է եղել։ Յուրաքանչյուր քաղաքը զոր է երիտասարդությամբ, բայց յուրաքանչյուր երիտասարդություն չի կարող ուժեղ լինել առանց ամուր հիմքերի։ Իսկ ամուր հիմք հանդիսանում է հենց ավակ սերունդը, որի հիմքի, որի գիտելիքի, որի փորձի վրա կառուցվում է ամուր ուժեղ, կայուն և արդեն փորձառու երիտասարդություն։ Ապրել, արարել, կանաչ ու ծաղկուն, քաղաք իրովականում ու չսիրել այն գրեթե անհնար է, սակայն ծնվել ու մեծանալ արհավիրք տեսած մութ ու ցուրտ Վանաձորում ու սիրել քաղաքի քանդված շենքերն ու անգույն փողոցները ուղղակի հայրենասիրություն է։ Արման Սարգսյանը ծնվել է Վանաձորում շինարարի ընտանիքում, ավարտել է Վանաձորի մանկավարժական ինստիտուտի պատմության բաժինը, ստացել մագիստրոսի աստիճան։ 2008-2009 թվականներին աշխատել է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության ԴԲԹ մասնաճյուղում որպես ճարտարագետ, ապա համակարգչային բաժնի պետի տեղակալ։ Կրտսեր եղբոր հետ նույն օրը զորակոչվելով հայկական բանակ, մեծ պատասխանատվությամբ ու նվիրումով ծառայել է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերում։ 2012-2013 թվականներին աշխատել է Արգիշտի 1 սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունում։ 2013 թվականին մարզպետի որոշմամբ նշանակվել է մարզպետի օգնական։ 2014 թվականին Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի կողմից պարգևատրվել է պատվոգրով հասարակական քաղաքական ակտիվ գործունեության համար։ 2014 թվականից ղեկավարում է Հանրապետական կուսակցության Լոռումարզի երիտասարդական կազմակերպությունը։ Արման Սարգսյանը, լինելով իր ղեկավարած թիմի անդամ, Վանաձորի զարգացման հեռանկարը տեսնում է երիտասարդների ու ավակների համախմբված աշխատանքի մեջ։ Առանց թիմի անհատը կարող է անել լավ գործ, բայց չի կարող փոխել ոչինչ։ Արման Սարգսյանը բազում անելիքներ ու նպատակներ ունի, հոգում պահած ու փայփայած հույսեր ու երազանքներ կապված իր հայրենի քաղաքի հետ, ու դրանցից ամենանվիրականները կապված են որդու հետ, ով պիտի մեծանա ու ապրի այն Վանաձորում, որը պիտի շնացնեն այսօրվա երիտասարդները, իրենց ու ապագա սերունդների համար վերականգնելով Վանաձորի երբեմնի սիրո ու կանաչ քաղաքի համբավը։ Առանց երիտասարդների ազգը չի կարող գոյատևել, այ Գարեգին Նժդե մի լավ խոսք ունի, եթե ցանկանում ես տեսնել այդ մակարդիկ կազմել մի ազգի վերաբերյալ, նայր այդ ազգի երիտասարդությանն, նրանք այդ ազգի ապագան են, և ես համոզված եմ, որ այդ խոսքերը իրականություն են, քանի որ երիտասարդությունն է, որ հիմք է հանդիսանում ազգի կայացմանը, շարունակությունն է այդ ազգի, և Վանաձորը ևս առանց երիտասարդության չեմ պատկերացնում, քանի որ մենք ունենք կայուն զարգացած ու կայացած արդեն երիտասարդություն, որը օր-օրի էլ ավելի է զարգանում ու իր ներգրավվածությունն ունենում արդեն քաղաքի թե կառավարման, թե հասարակական կյանքում։ Վանաձորի կայուն ապագայի գրավական այսօրվա երիտասարդության ուժն է, այն ուժը, որը վերածնվել է փլատակներից, սնվել քաղաքի նկատմամբ սիրով ու դարձել հավատ։ Կանաչ քաղաք իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, դու սո պայծառ քո ապագա, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես, տեսնում եմ Նախադպրոցական ուսումնական հաստատություններին սննդամթերք հատկացնելու ծրագիրը շարունակական է, արդեն սննդամթերք են ստացել Ստեփանավանի, Տաշիրի, Թումանյանի տարածաշրջանների մանկապարտեզները, նաև Վանաձորը, առջևում Գուգարքի և Սպիտակի տարածաշրջաններն են։
Բեռնատարներն այս անգամ ուղևորվում են Թումանյանի տարածաշրջան ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից սննդամթերք հատկացվեց նաև Թումանյանի տարածաշրջանի բոլոր համայնքների նախադպրոցական ուսումնական հաստատություններին։ Այս աջակցությունը նպատակ ունի հնարավորինս կրճատել մանկապարտեզների ծախսերը, ավելացած գումարով ըստ կարիքների հաստատություններում իրականացվում են այլ ծրագրեր, սկսած վերանորոգումից մինչև վարձավճարների իջեցում եւ այլն, եւ որ ամենակարևորն է, երեխաները ստանում են որակյալ սնունդ։ Նա միշտ ուշադրության մեջ է պահում մատաղ սերնդին, սա մեծ օգնություն է, որովհետև բոլոր ընդգրկված սննդամթերքները շատ կարևոր են։ Պարոն Կարապետյանի կողմից այս բարեգործական ակցիան ուղղակիորեն նպաստում է սննդակարգը բարելավելուն, նաև նախակրթարանի ֆինանսական խնդիրները որոշակիորեն լուծելու համար։ Ես ցանկանում եմ նման մարդիկ Հայաստանում շատ ավելին լինեն, գնահատեն նախադպրոցական տարիքը, այստեղ է ձևավորվում երեխան։ Ոչ միայն սննդի տեսական ու կամ հիմնական սննդի բավարարման համար իր դա մեզ աջակցում, այլ շատ-շատ մեծ աջակցություն է նաև ֆինանսական առումով, որովհետև մենք կարող ենք ֆինանսների մեջ այնպես հիմա կողնորոշվել, որ հիմնական սննդից բացի մենք կարող ենք տալ այլ սնունդ, որը մինչև հիմա մենք չենք կարողացել տանք։ Նախագահի աշխատակազմի նախկին ղեկավար Կարեն Կարապետյանի կողմից նման աջակցություն կլինի Լոռու մարզի բոլոր նախադպրոցական ուսումնական հաստատություններին։ Սննդամթերքի բաշխումը սկսվել եւ ավարտվել է Ստեփանավանի եւ Տաշիրի տարածաշրջաններում ու Վանաձորում, այսօր նաեւ Թումանյանի տարածաշրջանում։ Առաջիկայում նման աջակցություն կստանան նաեւ Գուգարքի եւ Սպիտակի տարածաշրջանների համայնքների բոլոր մանկապարտեզները։ Շարունակվում է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի բարեգործական ծրագրերից մեկը Լոռվա մարզում, որի շրջանակներում մարզի 100-ը հասնող բոլոր մանկապարտեզները ստանում են սննդամթերք։ Սա այն սննդամթերքն է, որը մանկապարտեզներին պետք է ամեն օր։ Կարեն Կարապետյանի կողմից մանկապարտեզներին հատկացվող սննդամթերքը ներառում է ալյուր, շաքարավազ, նպարեղեն, տարատեսակ քաղցրավենիքներ եւ այլն։ Լոռու մարզի մի քանի տասնյակ մանկապարտեզներում երեխաների սննդակարգում արդեն լուրջ փոփոխություններ են եղել։ Բարեգործական բազմաթիվ ծրագրերի կողքին այս մեկը ևս իր մեծ նշանակությունն ու կարևորությունն ունի Կարապետյանների ընտանիքի համար։ Սարգիս Գոքորյան, Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Ալավերդի։ Սպասվող եղանակի մասին կարճատև դադարից հետո կխոսի Էռնա Անտոնյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում ամենայն բարի ցտեսություն։Որև ձեզ եղանակի տեսության աջակիցն է Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Հանրապետության տարածքում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 32 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը սպասվում է 15 ցերեկմինչև 27 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 20 ցերեկմինչև 32 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 17 ցերեկմինչև 29 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը սպասվում է 17 ցերեկմինչև 29 աստիճան տաքություն։ Մարզկենտրոնում գիշերը կդիտվի 19 ցերեկմինչև 32 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը սպասվում է 22 ցերեկմինչև 37 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ վաղը օգոստոսի 13-ին սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ։ Քամին կլինի մինչև 7 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Եղանակի մասին այսօր այսքան, անկախ եղանակից ժուպտացեք հաճախ, ցտեսություն։